Փաշինյան, Միշել Ալիև հանդիպումը հոկտեմբերի վերջին տեղի չի ունենա, Տոյվո Կլար։ Ենթադրում են Բրյուսելում հանդիպման չկանալու պատճառն այն է, որ Ադրբեջանի նախագահը չի հաստատել իր մասնակցությունը, Փաշինյան։ Հայկական խաչմերուկ նախագիծը մի փոքր վերաձևակերպել ենք, Վարչապետ։ Չենք կարող մեր տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացներից դուրս մնալ, Ալեն Սիմոնյանը 3 գումարած 3 ձևաչափով հանդիպման մասին։ Ադրբեջանական վարչակարգի օրոք արդար դատաքննություն չի կարող իրականացվել, Էդմոն Մարուկյան։ Կանադան Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց կարիքները հոգալու համար կհատկացնի 3.9 միլիոն դոլար, Մելանի Ժոլի։ Իրանը սկսել է քարուն ատոմականի կառուցումը։ Իսրայելը հարվածներ է հասցրել Արևմտյան Ափին և Սիրիային։ Համասնահաբեկչական կազմակերպություն չէ, Էրդողան։ Մակում Իսրայելի մշտական ներկայացուցիչը Գուտերեշին կոչ է արել հրաժարական տալ։